Festival! Երեք օր, երեք քաղաք, երեք ֆեստիվալ, ամենավառը մարն առաջին ալիքի հետ, այս ամառ կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությունը և առաջին ալիքը հրավիրում են քեզ Վանաձոր, Գավառ և Սիսիան, առաջին ֆեստիվալին. Համտեսելու տեղական արտադրանքը, այցելելու թաքնված ու հայտնի անկյունները և վայրենու համերգային ծրագիրը, առաջին կանգառը Վանաձորում է, որտեղ հագեցած փառատոնային օրվա ավարտին տեղի կունենա մեծ համերգ Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախմբի մասնակցությամբ. Սիմֆոնիկ Էստրադա, Սոնա Ռուբենյան և Իվետ Ամուկուչյան, Սիմֆոնիկ Ռեինկարնացիա, Ռոլանդ Գասպարյան և Ռեինկարնացիա Օրկեստրա, գլխավոր դիրիժոր Սերգեյ Սմբատյան. Արի Վանաձոր, հուլիսի 22-ին, անցկացրու մի վառ օր, ֆեստիվալում.